Բարև երեքը ոգ դիտում եք բաց հարթակ այսօր իմ հյուրը լուսավոր հայաստան քուսակցության քաղաքական խորհրդի անդամ Դավիթ Խաժակյանն էoverlinez panokhajakyan եւ այսպես ըստ ձեզ ինչու եղավ այն ինչ եղավ տեղյյում օրեր առաջ եւ որն է ադրբեջանի նպատակը հայաստանի եւ ադրբեջանի միջև առաջացել է մեծ սահման նոր սահման որը համանոզատված եւ համանագծված չէ Եվ դրա վերաբերյալ գիտեք, որ ընդothiazել են բանակցություններ, կա հանձնաժողով, որը ենթադրվում է, որ պետք է այդ աշխատանքները իրականացնի։ Եվ ինչպես երեք վարչապետնel ազգային ժողովում հայտարեց, եղել են պայմանավորվածություններ, թե ինչպես պետք է այդ սամանի կառավարման աշխատանքները իրականացվեն որ դիրքում պետք է կանգնի եւ ի վերջո համաձայնեցվել, որ այնտեղ պետք է լինեն համանապատակ առայությունները, ոչ թե զինված ուժերը։ Եվ ապստորեն Ադրբեջանը խախտելով այդ պայմանավորվածությունը զբաղեցրել է դիրքեր, նախապես որոնք աստեացյան եղել են մեր սուվերեն տարածքից ներս եւ այն ժամանակահատվածում, երբ օր մենք փորձում էինք բանակցել իրենց այդ տարբեր խողովակներով, որտեși վերականգնվեն ճիշտ դիրքեր այնպես, ինչպես ի սկզբանե պետք է լիներ։ Վիժեցնելու համար էս գործընթաց, այսինքն էս խոսակցությունը, որ իրենք առաջ են կանգնել, իրենք այդպիսի մի սադրանքի դիմացին, սադրանք հրա արեցին, որը դա, դարձավ ռազմական բախում, եւ արդյունքում մենք ունեցանք զոհեր, իրենք ունեցան զոհեր, եւ դա սամանազատման, սամանացման կարելի ասել յուրովի փորձեր իրենց կողմից, որի նպատակն է ուժով դա անել ոչ թե բանակցությունների միջոցով։ Տեսեք կա տեսակետ, որ եթե ժամանակին ցույլ չտրվեր այդ 100-300 մետրը իրենք առաջ կան և սկսեն ինժեներական աշխատանքներ արver, արանային, հիմա դա չէր տեղի ունենա, տեղյյում։ Այսինքն ինչ պիտի լիներ կամ այդ ժամանակ կրայք այն այդ ժամանակ թույլ չտային չգիտեմ ինչ մեխանիզմներով եթե դա չլիներ չեր լինի տեղյյում տեղի ունեցած միջադեպը այդ տեսակետը արդարացված կլիներ եթե շլինեին նախնական պայմանավորվածություններ ինչպես հայտարվեց, որ իվերչո դա փոխադարձ համաձայնությամբ պետք է լինի, որովհետեւ էդտեղ երկու մոտեցում կա։ Մի մոտեցումը այն, ինչ որ ԱԶՆ շփատները առաջ հայտարեց էսկալացիա թույլ չտալը, որի ժամանակ ադրբեջանական ներխուժում եղավ ոչ ռազմական ուժով, կամ գնալ эскалаցիայի եւ երկու տեք ունենալ զոհեր եւ ցavok sortis այն դեպքն է որ երկու տարբերակներից որնել ընտրում ես ունենում ես կորուստներ կամ երկու կորուստներ զուգահեռաբար հիմա վերջին այդ բախման ժամանակ մենք ինչպես հայտարվել դիրքային կորուստ ունեցանք բայց ըստ էության ամրագրվել են դիրքային կորուստը ինչ որ մենք ունեցել էինք դրանից շապատներ առաջ սա այդ ադրբեջանի կողմից պայմանավորված 60-ների խախտման արդյունք է։ Հիմա բնականաբար կարվեն հետևություններ, եթե այնտեղ եղել են պատասխանատուները, ովքեր պետք է իսկզբանե այդ դիրքավորումը իրականացրած լինեին, կարծում եմ հնդածս դա վեր կհանվի, բայց և, ընդհանուր խնդիրը հետևյալն է՝ այս ս համանազատման, համալագծման աշխատանքների գործընթացը լինելու է բարդ, լինելու է էսպիսի հետևանքներով եւ դա մի գրոցես է, որը Ահա մենք պետք է ամեն ինչ անենք, որ դիվանագիտական կանոնակարգում ունենա, եւ նկատի ունենանք, որ Ադրբեջանը կարող է որեւէ նման պայմանավորվածություն խախտել եւ ինքը դա անել։ Հիմա բայց գիտեք, հակառակն էլ լինելու, եթե մենք գնայինք ինժեներային առ շինարական աշխատանքներ անենք, իրենք էլ ասելու են՝ դուք եք պայմանավորվածություն խախտել, դուք եք յուրովի самоազատում համագեցում անում։ Բայց ինչ ենք մտածում, եթե դուք պետքա դուք որոշեք գա կանեք, հա։ Այսինքան մենք փորձել ենք դա անել փոխադարձ համաձայնություն իրենց օգտվել են այդ առիթից։ Մենք անենք մեծային մեղադրելու էսկալացիայի մեջ եւ հիմա պետք է սրան հետևեն տարբեր միջազգային քաղաքական գնահատականներ։ Այսինքն որ ասում եք բարթելինելու եւ լինելու են Էլի հետևանքներ, այսինքն կնկատի ունեք, որ Էլի նման միջադեպեր կարող են լինել։ Այայով որովհետեւ մեր երկար եւ ձիգ սահմանը Ադրբեջանի հետ ը ելնելով վերջին տասնամյակների ադրբեջանի հետ կոնֆլիկտից համանազատված եւ համանացված չէ այսինքն եղել է արցախյան պատերազմ որի ընթացքում անդրադարձ չի կատարվել ընդհանրապես թե մեր վարչատարածքային սոմանները բաժանումները ինչպես պետք է լինեն բայց երբ մենք խոսում ենք հետ խորթային քարտեզների մասին մենք հասկանանք որ դրանով մենք ոչ միայն մեր սուվերեն տարածքի տարածքն ենք ապահովագրում եւ խոսում դրա պաշտպանության մասին այլ այդ տեղ կան նաեւ խրթին հարցեր մեզ համար եւ մենք կարող ենք մեր բնակիչների մեր քաղաքացիների հետ այդ հարցերի մասին ընդհանրապես չխոսել չբարձրացնել բայց այդ խնդիրները կան գոյությունը ունեն եւ դրանք աննդա տարբեր երբը դրսեւորվելու են հիմա պարզապես լաչինի միջանցքի այդ երթուղու փոփոխության արդյունքում հիմա եղավ այսպիսի անհրաժեշտություն այդ հատվածում նոր դիրքեր կառավորելու կամ նոր սարքամաններ գցելու բայց այդտեսի քանի 100 կիլոմետր սարքամաններ ունենք Պարոն Խարժակյանին նախորդյուրը Քրիստոսյան ժողովրդավարական կուսակցության փոխնախագահն էր եւ ասաց որ թուրքը հասկանում եմ միայն մեկ լեզու, դա կռվի լեզուն է, այսինքն ինքնն առաջարկում էր որովհետեւ նման միջադեպեր չլինեն, պետք է մի անգամ գոնե մենք կրակենք։ Ինչ կասեք։ Նախ ես ասեմ, որ այս վերջին ամիսների ընթացքում եղել են էլիսի բազմաթիվ դեպքեր, երբ մենք կրակել ենք եւ նույնը եղել է ասենք սեպտեմբերին, հա, եղել է ճիշտ է ադրբեջանական սադրանք, ագրեսիա բայց բանակ կրվել է, տվել է մեծ քարակությամբ զոհեր եւ կարողացել է պահպանել ինչ որ հնարավոր է եղել այդտեսի ռազմական իրավիճակում։ Բայց ես նախ այդտեղ աներբայ է որ մեր բանակը պետք է բարեփոխվի, ամրանա, այսինքն սա դոգմա է, այդտեղ ընդհանրապես քննարկելու, բանավիճելու բանել չկա։ Բայց ես կարծում եմ, որ հիմա Հայաստանի դիրք շայրից չի բխում ուժի դիրքերից խոսելը ադրբեջանը հիմա կարող է զորպայությամբ ինչ որ քայլերի դիմել։ Դա հաղթած պետության բնորոշ մի հատ երևույթ է, որը տարածված երևույթ է աշխարհում 1 եւ զորպայությամբ փորձում է իր նպատակներին հասնել, անկախ ախորժակն է այդ ընթացքում մեծանում։ Եվ դու երկու խնդիր ունես այդտեղ։ Զսպել այդ ախորժակը և չգնալ նոր ավելի մեծ բախման, որովհետև գիտեք, հիմա երկու բանկա քննադատություն կա, չէ՞, ուղված։ Մեկը ասում են, որ այսպես հեկտար հեկտար հանձնվում են հովերը, մյուսը ասում են, այ տեսակ էլի բախում եղավ, այս չի ձեր խաղացույցը։ Չկա երրորդ տարբերակ, երրորդ օպցիան էլ չկա, այսինքն, այս ես ամբողջ գործընթացը լինելու է բանավոր կամ, չի գիտեմ, գրավոր ցիչումների և ռազմական բախումների մի շղթա, որտեղ մենք պետք է կարողանանք հասնել ճարիած փոքրագույնին։ Այս գործընթացի արդյունքում չի լինելու մի իրավիճակ, որ մենք ասենք, այսինչ լավ ստացվեց։ Մենք պետք է ստեղծենք այնպիսի մի իրավիճակ, որտեղ նվազագույն կորուստներ կունենան, որովհետև ապտերազմի հետևանքները, ապրտության հետևանքները այդպիսին են, և դա ցavոկ սրտի օբյեկտիվ իրականություն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության իստում հայտարարել է, որ իհեճուկս բոլոր դժվարությունների մենք շարունակում ենք հավատարի մնալ եւ ներգրաված լինել տարածաշրջանային բոլոր հարցերը, Լեռնային Ղարաբաղի հիմնադրինքնքին եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները բանակցություններով կարգավորելու քաղաքականությունը, այսինքն ամեն դեպքում Հայաստանը պատրաստականություն է հայտնում բանակցությունների միջոցով հարցալուծել եւ գնել դեպի քաղաղական պայմանագրի ստորագրմանը։ Այսո ça շատ է քննադատվում եվ անգամ անձնական անդատական զրույցներում ես ասում եմ շատ լավ, այս ինչ որ ընդհանրեն եղավ, դա շատ վատ էր։ Եկեք քննարկենք որն է այլ entrank-ը։ Չկրակելու այլ entrank-ը կրակելնա։ Բանակ չբանակցելու հետևանքը չբանակցելնա։ Բանակցային դուռը փակելնա։ Դա բերելու է նոր ռազմական կոնֆլիկտի։ Ես ունեմ խորը ամոзմունք, որ ցանկացած բանակցային գործընթաց չի բխում Ադրբեջանի շահերից, որովհետև իրենք հաստանում են, որ ռազմական ուժի միջոցով կարող են լուծել իրենց առջև դրված խնդիրները։ Չեմ ասում, մենք այս կողմից հայկական կողմից դիմադրություն չլինելու, լինելու է, բայց ամեն դեպքում դա մեր շահերից չի բխում։ Ոստի մենք պետք է աշխարհին ցույց տանք որ մենք շահագրգռված ենք բանակցությունների մեջ եւ պետք է շահագրգռված լինենք բանակցությունների մեջ, այդ թվում եւ քաղաղության համաձայնագրի։ Ըն որում էստեղ հաճախ մեր քաղաքական դաշտում ծաղրում են ասում են, «էսա ձեր քաղաղության դարաշրջանը»։ Էս չի քաղաղության դարաշրջանը, դա, դա, դա դեռ եւս չի սկսվել եւ դա տեսանելի էլ չի, բայց այն որ մեր արտաքին քաղաքականության հիմքում պետք է լինի այդ հարցերի շուրջ բանակցելը եւ բանակցային դուռը չփակել, ես դրանում խորը համոզմունք ունեմ, ոչ թե նրա որ դա լավ միջոց է, լավ տարբերակ է շահավետ է, այլ որ դրա հակառակը ավելի վատ է, այսինքն երբ որ ասում ոկ, ես, գիտես, հեկտար հեկտար տարածք է զիջում, իսկ ռազմական բախման արդյունքում, եթե դու չկարողանաս քո դիրքերը պահպանել եւ գնաս զիջման, հետո համ ռազմական իմաստով, տեղադիրքային իմաստով էս ամbarը նոપાસ պայմաններում հայտնվելու, համ բանակցային իմաստով։ Ոստի ավելի լավ է բանակցել խորցել իսկապես խուսափել էսկալացիայից հիմա դա էլ են քննադատում բայց ես կարծում եմ այդ քաղաքականության վերնագիրը հենց այդպես էլ կարելիա դնել էսկալացիայից խուսափելու քաղաքականություն որովհետև գոնե այսօր այս տարի այսպիսի տարածաշրջանային իրավիճակում էսկալացիայի գնալը մեր շահերից չի բխում տեսակ երբ եվրամիության դիտորդները գալիս են հայաստան կը բարձրացած որ նրանք այդ պահին տեղում չեն եղել։ Հիմա նաեւ ակտիվացել է հապկ առակելության տեղակայումը։ Այս արումով արդյոք 파ստորեն եվրամյության դիտորդների արկայությունը ինքը յերաշխիքի անվտանգության արումով։ Ա, Մենք միշտ ասել ենք, որ դա ոչ թե յերաշխիք է, այլ գորձոն է, զսպող գորձոն է, եւ սրան պետք է հետեւեն գործողություններ, այսինքն եմը դիտորդները, ինչպես որ իրենց մանդատն է ընդհատում, ը պետք է զեկույցներ կազմեն ուղարկեն Բրյուսել եւ Բրյուսելը ցուցաբերի քաղաքական կամք եւ հաստատական քննադատություն հնչեցնի անգամ տեսանյութ տարածեցինք հա թե ինչպես է դա տեղի ունեցել այս իմաստով մենք դեռ եւս спаսումներ եւ ակնկալիքներ ունենք որ այդ գնահատականը կանչի տեսան օրինակ որ Ֆրանսիայի արտգործնախարարությունը տարածեց հայտարություն հստակ արձանագրել է որ եղել է ադրբեջանական ագրեսիա եւ պետք է իրենք վերադառնային ելման դիրքեր։ Հիմա որտեսի այնպես չստացվի, որ դա հայտարում է Հայաստանի բարեկամ տաշնակից պետություն, դա պետք է լինի Բրյուսելի կողմից հայտարարություն, քաղաքական գնահատական, որը դա եղել է ադրբեջանական սադրանք, որը խախտել է բանակցային գործընթացը, դելիմիտացիայի եւ դեմարկացիայի խաղ պրոցեսը, Ա, նոր այդ ժամանակ կարողանանք ասել, որ արդյունավետ է կամ արդյունավետ չէ այդ առակելությունը։ Ինչ վերաբերում է Հապկին, ես կարծում եմ, որ մենք դեռևս Հապկի հետ կապված ունենք սեպտեմբերյան նախորդարվա սեպտեմբերյան անի իրադարձությունների գնահատականի խնդիր, որովհետեւ ՀԱՊԿ-ը ասում է, ձեր սոմանը համանասնազատված, համանագծված չէ, եւ դերն էլ պարզ չէ, մենք ինչը պետք է պաշտպանենք, հա, որպես ՀԱՊԿ պետության անդամ։ Սա նշանակում է, որ ընդդեղ ակնկալելու շատ բան չկա, մանավանդ որ մեր հարաբերությունները այնպեսի մակարդակում են, որ մեր ակնկալիքը հապ껏 դիտարկումը չէ եւ հապգն էլ դիտարկող դիտորդական կառույց չա, ապկը ռազմական քաղաքական կառույց է, որից մենք առնվազն ակնկալում են քաղաքական գնահատական, կլինիկ քաղաքական գնահատական, որ հայաստանի սուվերեն տարածքները օկուպացված են։ Նոր կարելի է մտածել մնացալ ցորձիկների մասին, թող դա լինի դիտորթական ցորձիկ, ռազմական, ոչ ռազմական տնտեսական հեական չի, ամեն ինչ պետք է բխի քաղաքական գնահատականից։ Չկա գնահատական, որ եղել է Հայաստանի սահմանների օկուպացիա։ Անկամ չկա գնահատական, որ Ադրբեջանը պետք է վերադառնա ելման դիրքեր։ Ընթունենք թե համանազատում, համալագցում իրականացված չէ, բայց եղել է հետխորթային մի իրավիճակ, որտեղ յուրաքանչյուր կողմ ունեցել է ելման դիրքեր։ Կոណե կոչ հնչի որ վերադառնան ելման դիրքեր, բայց տեսնում ենք որ սա այլ չկա։ Բայց վերջին շրջանում Մարիա Զախարովան parb beraber հայտարարում է որ գնդակը Երևանի դաշտում է, երեկ ելացած որ երբ Երևանը պատրաստ լինեն, կարելի է վերադառնալ հապ կառակելության ծավալման կոնկրետ դետալների քննարկման եւ ամրագրման աշխատանքներին։ Այսինքն հա մանավան թե այն ֆոնին ինչ տեղի ունեցավ տեղյյուն, արդյոք մի, այսպես ասած, շանտաժային մի բան չի հնչում։ Թե իրենք պարզապես Պարոն Արադ Միրզյանի վերջին IT-ից հետո, Լավրովի հետ զրույցիցի ընթացքում, երբ պարոն Միրզոյանն ասաց, որ դերևս մենք ունենք ակնկալիքներ Հապկից եւ այդ ակնկալիքը քաղաքական գնահատականն է, իրենք կարծես փորձում են հետ դնել գնդակը եւ ասել, որ մենք պատրաստ ենք ուղարկել այդ առակելությունը, եթե դուք պատրաստ եք ընդունել, ապա դա կարող է կյանքի կոչվել։ Բայց Հապկ գագատնաժողովից, որը տեղի ունեցավ Երևանում եւ Երևանը չմիացավ, որը հաստատի ստորագրման Քանի որ չկան քաղաքական գնահատականներ, այս օրվանից առ այսօր ոչինչ չի փոխվել։ Այսինքն ա, չի փոխվել Ռուսաստանի կամ Հաբկի դիրքորոշումը, որով պեսի մենք հասկանայինք, թե ոռն է իրենց համար կարմիր գիծը։ Ունեն իրենք Հայաստանի սահմանների համար ովևէ կարմիր գիծ, ովևէ Թող այդ կարմիր գիծը մեզ համար նպաստավոր չլինի: ասենք սա կարմիր գիծ է եւ մենք այստեղից եսկոմ կծուցաբերենք միջամտություն եւ չենք դիտարկի այլևս Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները ավելի առաջնային: քանես կարմիր գիծն է։ Եթե սա չկա, ի՞նչ առաքելություն ուզում են ուղարկեն։ Դա ավելի արցունավետ չի լինելու, քան ասենք եմը առաքելությունը։ Թող եմը առաքելությունն էլ արցունավետ չլինի, վերջում այդպես բառվի, բայց միևնույնն է, մեր ակնկալիքը հապկից առរկայական միջամտությունն է, որովհետև հապկը հենց այդտեսի կառույց է, եւ Հայաստանը լինելով հապկի անդամ, տարածաշրջանում աստեացյան yezakin մեծ գին է միջազգային իմաստով վճարել։ Հիմա մեզ բոլորը միջազգային հարցում դիտարկում են ռուսական բլոկի մի մաս։ Ինչու՞, որովհետև առաջին հերթին մենք հապ կանթամենք։ Հարևան պետությունը ասենք ՆԱՏՕ-ի անդամ է։ Դա մեզնից մեծ գին է ենթադրել տարիներ առաջ, երբ միացել ենք այդ պայմանագրին։ Հիմա այդ վճարած գնի դիմաց մենք ակնկալում ենք ապահպանվածություն, արդյունք։ Եթե դա չի լինում, դիտորդ կգա։ 6 դիտորդ կգա, բինոկլով կլինի, թուխտու գրիչով կլինի, ինչով ուզումա լինի։ Եթե դիտորդը իր գործառույթը չի կատարելու, գիտեք, դա մեզ բան չի տալու։ Եվ այսպես մի հարց էլ, Զախարովան ասել է, որ հանդես են գալիս Լաչինի միջանցքի ամբողջական ապահով շրջափակման օկտին եւ այդ ուղությամբ համապատասխան ջանկերեն գործադրում Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունն խաղապահ զորախմբի գեկավարությունը։ Բայց միևնույն ժամանակ Լաչինի միջանցքը այն տարածքն է, որը գտնվում է հենց խաղապահ զոր այո եւ եթե ստի մի քանի հայտարարություններ են հնչել նաեւ այն տրամաբանության մեջ որ մենք կրակելու ռազմական ուժ գործアドրելու մանդատ ունենք մենք բարձրապես արձանագրումներ ենք անում այդ թվում եւ արցախի ցամանային այն դեպքերում երբ եղել է հարձակում ադրբեջանի կողմից երբ եկել եւ գravelեն ռուսական խաղապահների պատասխանատվության գոտու տարածք այսինքն մենք գնահատելով ամեն դեպքում ռուս խաղապանների ներգրավվածությունը, որը մենք ծած ասում ենք, դա առաջնային գործոնն է Արցախի ճայաթապման, Արցախի հայկական պահպանման առաջին գործոնը այո ռուս խաղապաններն են, բայց եսպիսի խաղապահական առակելություն, որը չի բխում ակնհայտորեն նոեմբերի 9-ի հայտարարությունից, եւս իր հետ բերում է մի քանի խնդիրներ։ Եվ այստեղ էլ ենք մենք գինը վճարել, չէ՞, մենք գին ենք վճարել համաձայնելով, որ տարածաշրջանում օնլայնի ռուսական ռազմական ներգրավվածությունը, եւ այդ գնի մասին մեզ համոզված են եվրոպական մեր գործընկերները անընդհատ հիշեցնում են, եւ դրա դիմաց մենք պետք է ինչ-որ բան ստանանու, մենք պետք է գնա տենք ռազմավարական դաշնակիցին իր առած գործողություններով, ոչ թե պարզապես հարաբերությունների վերնագրով։ Շնորհակալություն։ Ձեզ եւս։ Ես աստամայ Իմյուրալուսավոր Հայաստան Կուսակցության քաղաքական խորհրդի անդամ Դավիթ Խաժակյանն ներշնորակալություն ուշադրության համար հաջողություն